Այսօր երիտասարդների օրն է։ Դիմում են բոլոր հայ երիտասարդներին։ Այսօր բոլորս քաջ գիտակցում են, թե ինչ է կատարվում Հայաստանում, Արցախում, նամանավան այս վերջին օրերին Բերձորում ու Աղավնոյում։ Այսօր մենք գտնվում ենք Աղավնոյում և խնդրում եմ բոլորին, հորդորում եմ բոլորին, չսահմանափակվենք միայն կոչերով ու ստատուսներով։ Եկեք տեր կանգնենք մեր հայրենիքին, տեր կանգնենք մեր բնորանին, եկեք բոլորս միասին այս օրերի ընթացքում լինենք Աղավնոյի, Բերձորի մեր բնակիչների, մեր հայրենակիցների կողքին։ Եվ ես վստահ եմ, որ մենք մի կողմ դիմելով բոլոր տարաձայնությունները, անհատական ու անձնական խնդիրները, կանգ կանենք այստեղ մեր հարազատների, մեր հայրենակիցների մոտ, ապա վստահ եմ, որ դեկում կմտցվի այս հարցում։ Բոլոր նրանք, ովքեր որ կարծում են, իբր թե գերտերությունները արդեն որոշել են, մենք ի վիճակի չենք պաշտպանել եւ այլ նմանատիպ թեզերը, ես վստահ եմ, որ մենք այստեղ կանգնելով, այստեղ լինելով, տեղ կանգնելով մեր հողը ջրին, միանշանակ կարող ենք դեկում մտցնել, որովհետև մենք կպարտվենք այն դեպքում, երբ որ հոգեպես արդեն հանձնվենք, բայց երբ որ հոգեպես կանգուն լինենք, առաջ Աստված վստահ եմ ես, որ նաև կունենանք ֆիզիկական հաղթանակ։ Ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի մասին նաև խոսել։ Նայեք, պատմության մեջ չկա մի դեպք, երբ որ թուրքերը առանց պայքարի որևէ մի թիզ հող են զիջած կամ նահանջած։ Բայց մենք այսօր կանգնենք մի այնպիսի օրհասական վտանգի առջև, որ առանց պայքարի մեր հայկական մեր սուրբ հողերն են հանձնում։ Միանշանակ դա այդպես չի կարող լինել։ Մենք պետք է չմոռանանք մենք ով ենք, ովքեր են մեր ապուպապերը, մեր ծնողները, մեր եղբայրները, ինչպիսի պայքարներ ենք տալ, ինչպիսի հաղթանակներ ենք կերտել, եւ ընդհանրապես ով է հայը, պետք չի ընկճվել, պետք է մեր մեջ զարթնի այն իրական հայը, ով որ Արցախ է ազատագրել, ով որ Հայաստան է պաշտպանել։ Եկեք չվհատվենք, եկեք չընկճվենք, այլ ընդհակառակը մի կողմ դնենք, նորից եմ կրկնում, բոլոր անձնական խնդիրները, եւ ես չեմ խնդրում, որ եթե մեկին կհամախմբի իմ մոտ, կարող է ինչ որ մեկը ինչ չունի, կարող է մույսին չունի, բերեք դրանք մի կողմ դնենք, համախմբենք հայրենիքը պաշտպանելու, հայրենիքը փրկելու գաղափարի շուրջ, այլ ոչ թե անհատի շուրջ։ Բոլորս յուրաքանչյուրը իր ներկայությամբ այստեղ, իր ընտանիքներով, քույրերով, եղբայրներով, բոլորս այստեղ լինելով, ես վստահ եմ, որ բեկում կմտցնենք։ Եկեք համախմբենք, եւ ակամայից ուզում եմ հիշեցնել մեր մեծն հերոս, մեր ազգային հերոս Լեոնիդ Ազգարյանի խոսքերը։ Նա ասում է. Արցախը զուտ մի կտոր հողատարածք չէ, այստեղ են լուծում շատ կարևոր, շատ մեծ հարցեր աշխարհում, եւ այն ազգը, որը կորցնի Արցախը, վերջնականապես կկործանվի, թուրքը կորցնի, թուրքը կկործանվի, հայը կորցնի, հայը կկործանվի։ Սիրելի երիտասարդներ, հայրենակիցներ, հայեր, եկեք սթափենք, եկեք տեր կանգնենք մեր հողը ջրին։ Այո, հենց այստեղ Աղավնոյում գտնվելով, մեր հայրենակիցների կողքը կանգնելով, Բերձորում գտնվելով, մենք կարող ենք շատ շատ լուրջ հարցեր լուծել։ Ի վերջո մեր տունն է, մեր տեղն է, տեր պիտի կանգնենք, եթե մենք չի, ապա ով։